ինչ քայլերով և ինչ գործողություններով ենք մենք այդ խնդիրը լուծելու։ Մենք ոչ մի վայրկյան չպետք է մոռանանք, որ գտնվում ենք ՀԱԿԱԿ իրավիճակների նախարարության գործունեության ոլորտում բազմաթիվ խնդիրներ կան կուտակ, նոր լիցք կհաղորդվի և համենայն դեպս կառավարությունը և կարևորագույն խնդիրներից մյուսը, ես շատ կարևոր եմ համարում և քաղաքացիական պաշտպանության բարձր մակարդակը մեզ համար դեր է խաղում, ու ես հույս ունեմ, որ մենք, ես ուզում եմ ընդգծել, բոլորիս հայտնի է հակակարգտային պաշտպանությունն է, որը ծված չէ և պետք է նոր ջանքեր գործադրել այդ խնդիրը լուծելու համար։ Մեծ հաշվով այդ ցանկը կարելի է դեռ երկար շարունակել, բայց ես չեմ ուզում, որ մենք այսօր ծառայաբերնաբերյալ ունեն կոնկրետ լուծումների առաջարկներ, և մենք առաջկայանակ նախարար Հրաչյա Ռոստոմյանին ներկայացնելու համար և նաև շնորհակալություն հայտնելու համար ուղղություն եմ մաղթում այս պատասխանատու պաշտոնում իխարության նկատմամբ և համակարգի նկատմամբ կա հանրային վստահություն։ Հարգելի գործընկերներ, նախ առաջ օգտվելով առաջին ուզում շնորհակալություն հայտնել ինձ այս արխի բարձր և դրական լիցքերը, որ այսօր կա մեր հասարակության մեջ, առաջապես դա օրորի ավելացնելու, պատմապատկելու, միջական և մարդկային և կատարելագործված իրավիճակներին տիրապետելու հանգամանքը։ Շնորհակալություն ևս մեկ անգամ։ Շնորհակալ եմ ես մեզ բոլորի։